երեք տղաներ, որոնցից երկուսը զույգեր են, փոքրերը շուտով կդառնան 8 տարեկան, մեծը 11 տարեկան։ Տղաներիցս մեկը պրոբլեմով ծնվել, մանկական ուղեղային կաթվածով։ Ապրել ենք արդեն 7 տարի ապրել ենք վագոն տնակում, ու արդեն էլ անհնար էր այդտեղ մնալը։ Շատ դժվար էր անձրևների ժամանակ հատկապես կաթմել, ու այն աստիճան, որ էլ վերանորոգել հնարավոր չէր, ու այդ խոնավություն անտանելի պայմաններ էին, ու անընդհատ մտածում էին, մտածել ասելով երազանքի պես մի բան էր տուն ունենալը։ Մեր առաքելությունն է օգնել այն կարիքավոր ընտանիքներին, ովքեր չունեն սեփական տուն։ Նրանք ձեռք են բերում բնակարան 100% փոխարցուն ստանալու միջոցով։ Եվ տարիների երկաժամկետ 100% փոխարցուն է, որոնց վերադարձած գումարները մտնում են շրջանառուֆոնդ և օգնում են այլ ընտանիքների։ I believe very strongly in economic development. That's the first reason. The second reason is because I am Armenian, I want to give something back to the country that my ancestors came from. Աստված օրհնի այսպիսի նախաձեռնությունները, այսպիսի ձեռնարկները, որոնք ոչ միայն բարիք են առանցին ընտանիքներին պարգևում, այլ նաև մերձեցնում են ազգերին, ժողովրդներին, ամրացնում են և հաստատում սիրո և եղբայրության ոգին ու գիտակցությունը։